Բարձր սարգելի հայրենակիցներ, այսօր ուզում եմ տեղեկացնել, որ Ազատ խոսքի տաղավարում մեր հյուրերը երկուսն են, թերևս արդեն կանխատեսում եք, որ ունենալու ենք բանավեճ, եւ ներկայացնում եմ մեր հյուրերին հայտնի վերլուծաբան Շիրակի պետական համալսարանի դասախոս Գագիկ Համբարյանը եւ Իրազեկ քաղաքացիների միավորում ՀԿ-ի համակարգող Դանիել Իոնիսյանը։ Հարգելի հյուրեր, ունենք մեր ավանդական հարցը, թե այսօր ինչպիսին է ազատ խոսքի վիճակը Հայաստանում, կա ազատ խոսք թե ոչ այսօր Հայաստանում, որքանով է այն վտանգված, պարոն Համբարյան, ձեզանից սկսենք։ Ամեն դեպքում ես գիտում եմ, որ այս պահին Հայաստանում ազատ խոսքը դեռ կա, չնայած բոլոր փորձերին սահմանափակել է այդ ազատ խոսքը, ես գիտում եմ, որ ազատ խոսքը դեռ կա, բայց փորձեր են կատարում այդ ազատ խոսքը սահմանափակել, թե օրենս դրական որոշումներով, գիտեք, ինչ որ թե պատգամավորներ կան, որոշակի այո, օրենքներ են փորձում ներկայացնել ազգային ժողով, վերջացրած այն, որ հիմա փորձ է կատարում նաև ազատ խոսքը սահմանափակել դատական ակտերով, այսինքն ինչ որ մեկը կարծիք է հայտնում, նույնիսկ ենթադրություն է անում կամ նույն հղում է տալիս լրատվամիջոցներին, այդ լրատվամիջոցներին դադի չեն տալիս, այլ դադի են տալիս այն մարդուն, ով ցիտում է այդ մենք երևի հիշենք հայտնի դեպքը, երբ որ Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկնոջ եղբայրը, հա, դատական հայցեր ներկայացրել, որ Հրաչյա Հակոբյան կանվանը իրեն, ինքն իմ թեմ դատական հայցեր ներկայացրել միայն այն բանի համար, որ ես ցիտել եմ եւ նշել եմ, որ ըստ ԶԼՄ-ների տվյալների, և քանի որ այդ օրը հրապարակած հոդվածը տարածվել էր 2 տասնյակից ավել լրատվամիջոցների կողմից, ես նշել եմ, որ այսինքն մի անմեղ հղումը, մի անմեղ մեջբերումը փաստորեն դատական գործընթաց սկսելու համար կոնկրետ պատճառը հանդիսացել, հա, այո, ամեն դեպքում ես իրեն ոչ վիրավորանք եմ տվել, ոչ պիտակավորել եմ, ոչ էլ իմ անունից ինչ որ մեղադրանքներ եմ առաջացել, ավելին չի պարունակել, հա, իհարկե, ավելին ասեմ, ավելին ասեմ, ես նույնիսկ իր հերքումն եմ զետեղել իմ գրառման մեջ, որ այո, Հրաչյա Հակոբյանը հերքել է այդ տեղեկությունը, ներլուծել եմ, թե իրականում ով եւ ինչպես կարող է այդ քանակությամբ ենթադրյալ մաքսանենք ծխախոտը դուրս բերել Հայաստանից, ես այդպես եմ ասել, ամեն դեպքում էլ եմ կրկնում, այս պայտրությամբ Հայաստանում ազատ խոսքը կա, բայց որոշ ռեպրեսիոն միտումներ ամեն դեպքում նկատվում են, պարոն Իոնիսյան։ Ես առումով ուզում եմ ասել, որ ամեն դեպքում դատարան հայցադիմում ներկայացնելու իրավունքը պատկանում է բոլորին եւ որևից է կերպ փոխկապակցված չէ այդ հայցադիմումի հիմնավորվածությանը, հա՞։ Այսինքն, եթե ինչ-որ մեկին դատի են տվել, կամ եթե Հրաչյա Հակոբյան դատի է տվել, դա դեռևս չի նշանակում, որ այդ հայցադիմումը հիմնավոր է, դա դեռևս չի նշանակում, որ այդ հայցադիմումը կբավարարվի, եւ դա դեռևս չի նշանակում, որ ձեզանից որևիցե մի բան, չգիտեմ, որևիցե մի լումակ բռնագանձի դատարանը, բայց արդյոք դա արդեն իսկ ճնշում չէ ազատ խոսքը ներկայացնելու։ Դա կարող եմ, ես կարող եմ, չգիտեմ, օրինակի համար եմ ասում, 1000 հոգու դատի տալ, 1000-ը չգիտեմ, Հայաստանի բոլոր լրատվամիջոցների բան չի, չէ՞, դա 5000-ին են փորձում դատել, դա արդյոք դա հետապնդում է ինքնին դատի տալը, դատի տալը ազատ խոսքի նկատմամբ սահմանափակում չի, ազատ խոսքի սահմանափակում կլինի, եթե օրինակ կոնվենցիոն իրավունքների խախտումը կամ Սահմանադրական դատարանի TV 97 որոշման մեջ արտահայտված իրավական դիրքորոշման խախտման դատարանները, ինչ որ ես էլ չասեմ քաղաքացիական օրենսգրքի համապատասխան դրույթի խախտման դատարանները սկսեն անիրավաչափ որոշումներ կայացնել, այլ այս դա կարող լինի ազատ խոսքի ոտնահարում դատարան, որովհետև տեսեք, առհասարակ էլ եկեք հասկանանք, որ մարդու իրավունքների ոտնահարում կարող է իրականացնել միայն պետությունը, մարդու իրավունքը դա ոչ թե մարդու ֆիզիկական, հա, հումանոիդի իրավունքներ, նրան դա հստակ եզրույթ է, դրանք են իրավունքներն են, որոնք որ մարդու ունի իծն է, որոնք ուղղակի պետք է չխլել, մարդ իծն է կարող է խոսալ, չէ, օրինակ, կամ ապրել, կամ չգիտեմ տեղաշարժվել, եթե ոչ մեկ դա չսահմանափակի,
Դա կարող է անել։ Օրինակ, այստեղ տարբերությունը կրթության իրավունքի հետ։ Կրթության իրավունքը այդպեսին չէ։ Մենք կրթուտ եմ մարդը գանք, պարոն։ Չէ, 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 ես ուզում եմ կոնցեպտուալ, ես ուզում եմ հայցի ետևի։ Չէ, չէ, կոնցեպտուալ բացատրեմ։ Հայցը ճնշման ձև չի։ Իսկ ինչ է, պարոն Յոնիսյան, պարոն։ Տեսեք, կրթության, ինչի ես վերում կրթության իրավունքի հարցը, որտեղ կրթության իրավունքը ինքը այդպեսին չէ, ինքը էապես տարբերվում է։ Տարբերությունը նրանում է, որ կրթության իրավունքը պետք է ինչ-որ մեկը ապահովի, որ այն տեղի ունենա։ Հա, որ այն իրացվի, պետք է պետությունը, չգիտեմ, ստեղծի դպրոցներ, ստեղծի, չգիտեմ, բուհեր եւ այլն, որպեսզի ապահովի կրթության իրավունքը։ Ի տարբերություն մարդու իրավունքների, կամ այսպես կոչված նեգատիվ իրավունքների, որոնց առումով պետությունը ոչ թե պետք է ապահովի, որ դրանք իրացվեն, պետք է ընդհանրապես դրանք պաշտպանի եւ չոտնահարի։ Հա, որովհետեւ եթե մարդուն ոչ մեկ չսպանի, մարդ չի սպանվի։ Հա, ոչինչ պետք չի անել, որ մարդ չսպանվի, ընդհանրապես պետք է ապահովել, որ մարդ չսպանվի։ Հիմա նույնիսկ դա, տեսեք, որ մեխանիզմներով է պետությունը սահմանափակում խոսքի ազատությունը, առհասարակել ընդհանրապես ոչ միայն Հայաստանը։ Ինչ որ օրենսդրությամբ պետական մարմինների կողմից, այդ թվում դատարանների կողմից այդ օրենսդրության իմպլեմենտացիայով կամ այդ օրենսդրության ոտնահարման իմպլեմենտացիայով, եւ հիմնականում սա է։ Այսինքն, որ պետական մարմինն է, պետությունը, որ պետական մարմնի միջոցով է, փորձում ոտնահարել խոսքի ազատությունը։ Արդյոք ԱԱՀ-ն, ոստիկանությունը, դատարանները, ազգային ժողովը, կառավարությունը փորձում են սահմանափակել խոսքի ազատությունը։ Կա նման բան, եթե կա, կարող է անել։ Որ իշխանության այսօր դիտակետում է վերջերս կոնկրետ իշխանությունը, պարոն Յոնիսյան, նույն անձանց միջոցով։ Ո՞նց։ Ո՞նց։ Նույն սովորական Հրաչա Հակոբյանն ենք վերցնում։ Հրաչա Հակոբյանը ձեզ արգելում է ինչ-որ բան ասել։ Չէ, ինքը արդեն հայց ներգրացնելու։ Շատ բարի, ինքը դիտում է դատարանին, այս տեսեք, ես իմ խոսքում նշեցի դատարանները։ Այո, նշեցի։ Այ երբոր դատարանը, տեսեք, այ երբոր դատարանը ձեր նկատմամբ անարդար վճիր կկայացնի, այդ ժամանակ ես կգամ ձեր կողքը կանգնեմ, կասեմ, որ խոսքի ազատությունը սահմանափակվում է։ Անհետ չի համարում, որ հայցադիմում ներկայացնելու իրավունքը, ժողովրդան, հայցադիմում ներկայացնելու իրավունքը կապված չէ այդ հայցադիմումի հիմնավորվածության հետ։ Տեսեք, շատ պարզ բան, եթե դուք համարում եք, որ դուք ոչ մեկին չեք զպարտել, իհարկե, ապա ի վերջո, եթե դատարանը կայացի ճիշտ որոշում, դա ես ճիշտ ասում, եթե դատարանը կայացի սխալ որոշում, այո, դա կլինի խոսքի ազատության սահմանափակում, եւ այո, ես կգամ ձեր կողքն եմ կանգնեմ, կասեմ, որ ձեր խոսքի ազատության իրավունքը սահմանափակվել է։ Բայց եթե դատարանն էլ կայացնի ճիշտ որոշում, ուրեմն խոսքի ազատությունը չի սահմանափակվում։ Համաձայն չեք, որ ես ավելին ասեմ, եւ դատարանն էլ, եւ դատարանն էլ ձեր դատական ծախսերի Հրաչի Հակոբյանն էլ պարտավորեցնելու է, եթե դուք չեք զպարտել Հրաչի Հակոբյանն եւ Հրաչի Հակոբյանը ճիշտ որ եւ դատարանը ճիշտ որոշում կայացնի, դատարանը Հրաչի Հակոբյանին պարտավորեցնելու է ձեր դատական ծախսերը նույնիսկ հատուցել։ Ես արդյունքում Հրաչի Հակոբյանն է ես գործով, եթե դուք ոչ մեկին չեք զպարտել, Հրաչի Հակոբյանն է ես գործով ֆինանսական ճույճ գրելու, ոչ թե դուք։ Ես ուզում եմ, որ ընդհանրապես դատարանը չի էլ ընդունի, այսինքն ընդունել արդեն կարճի եւ կվերջանա, որ այդ դեպքում ինչու ենք նման անհեթեթ իրավիճակների առաջ փորձում կանգնել։ Պետք չէ ասել։ Ժորժան, մարդը ինձի վերաբերյալ։ Չէ, բայց առհասարակ ես ես ավելի գլոբալ եմ քննարկում։ Այո, մարդը համարում եմ, որ դուք իրեն զրպարտել եք։ Ինքն էլ իր տեսակետը կարա չէ ունենա։ Ինքը իր տեսակետ ունի, իր տեսակետը կարող է չէ լրատվամիջոցին դատի տալ։ Միրոպե։ Որին ես ցիտում եմ։ Կարող է։ Բայց քեզ չի անում։ Ժորժան, ինքը կա եւ իր տեսակետը այն է, ոնց որ ես հասկանում եմ նաեւ ձեր ասածից, ես գործի մանրամասներ իրական ցանկ չեմ։ Բայց իր տեսակետը այն է, որ դուք իրեն զրպարտել եք։ Եթե ինքը համարում է, որ ինքը ձեզ, որ դուք իրան զրպարտել եք, դուք էլ համարում եք, որ դուք իրան չեք զրպարտել։ Ինքը համարում է, որ դուք իրան զրպարտել եք, դուք համարում եք, որ դուք իրան չեք զրպարտել։ Ո՞վ պետք է պարզ զրպարտել, թե ինչ չեք զրպարտել։ Դա բանը դասենք եւ անցնենք։ Կներեք, կներեք, ո՞վ պետք է պարզի ճշմարտությունը։
Զրպարտել եք թե չեք զրպարտել։ Դատարան է պատկերացնի շմարտությունը, կաճն շուտով դատարանի ուրեմն դրա համար գոյությունի հայցադյումի ներկայացման պետք դուրք։ Որպեսզի մարդը լրատվամիջոցների այ Արցախում է արգելվել որոշ հերուստանգիրությունների հերավցակումը։ Այդ դա արդեն ճշում է, թե ինչ ձևի է դարձել։ Մենք Հայաստանի մասով խոսեցինք, ես Հայաստանը տարանջատում եմ Արցախի Հանրապետությունից։ Արցախում շատ տարօրինակ իրավիճակի շողակատ ընկերության, հերուստանգերության եւ 5-րդ տալիքի հետ։ Ամեն դեպքում դա նորմալ չէ։ Հայաստանի հանրապետությունում գործող հերուստանգերությունները պետք է անարգել հերարցակվեն նաեւ Արցախում։ Ներեցեք, իհարկե Արցախունի հերարցակման իր օրենսդրությունը։ Ես հասկանում եմ։ Արցախը իր օրենսդրության համաձայն ամբողջությամբ բանկախ պետություն է, բայց մեր իշխանությունները համարում են մարդ։ Եվ իր որ իշխանություններն են մասնակցում Հայաստանի Հանրապետության։ Ես քննարկում եմ Արցախի տեսանկյունից։ Ես քննարկում եմ Արցախի տեսանկյունից։ Արցախի օրենսդրության տեսանկյունից Արցախի Հանրապետությունը անկախ եւ սուվերեն պետություն է։ Եվ ինքն է որոշ, եւ այդ տրամաբանության մեջ մտնում է, որ Հայաստանի Հանրապետության լրատվամիջոցները դրանք օտար երկրա, շատ բարեկամ, շատ հարազատ, բայց օտար երկրա պետության լրատվամիջոցներ են, եւ ինքն է որոշում, թե դրանցից որը հեռարձակվի, իսկ որը չհեռարձակվի։ Նույն կերպ, ինչպես մենք Հայաստանը, որպես անկախ երկիր, որոշում ենք, որը մեր երկրի լրատվամիջոցները այստեղ հեռարձակվի։ Ամեն դեպքում ող հեռուստանգերությունները Հայաստանում մի փոքր այլ է, բայց ասենք թե Արցախ, Հայաստան, այդ կապը հաշվի առնելով Հայաստանի հեռուստանգերությունները լիովին համարելու երկիրը մի փոքր դերերը դուք խոսում եք TV5-ի մասին։ Չէ, ես խոսում եմ երկու հեռուստանգերությունների մասին, որոնք անջատվել է, այդտեղ պետք չէ կոնկրետ կենտրոնանալ TV5-ի կամ չէ, մի վարկյան կներեք, ինչ վերաբերում է շողակաթին ուղակի չգիտեմ, ազգ երկու հեռուստանգերություն չի հարցնում, բայց ես ասեմ, թե կոնկրետ ինչի չգիտեմ։ Բայց ինչ վերաբերում է TV5-ին, ես դուք գիտեք, որ TV5-ը միայն Երևանում հեռարձակման լիցենզիա ունի։ TV5-ը Հայաստանի TV5-ը Սյունիքի մարզում չի հեռարձակվում։ Պարոն Իոնիսյան, Սյունիքի մարզում, ես ձեզ ասում, Սյունիքի մարզում TV5-ը չի հեռարձակվում, ինչի՞ պետք է Արցախում հեռարձակվի։ Հիմա նայեք, դուք ինձ հետ պետք չէ TV5-ի մասին խոսել, որովհետև ես TV5-ի ներկայացուցիչ չեմ։ Ես ընդամենը ասում եմ, այն ինչի որ հասարակությանը ծանոթ է։ Չէ, ես հասարակության թերեք ներկայացնում։ Չէ, ես չեմ ներկայացնում, մինչև հիմա իշխանությունները չեն ներկայացրել, որ ասեք թե այդ նույն TV5-ը որտեղ իրականում հեռարձակվելու եւ այլն։ Մի վարկյան, իշխանությունները դա ներկայացրել են։ Չէ, հրահի կայքում գրված է։ Որտեղ։ Հրահի կայքում գրված է։ Լրատվամիջոցներով ես չեմ գիտի։ Շողակաթի պարագայում կարող է։ Շող, անգիր չգիտեմ։ Ասեք դուք ինչ շողակաթի հեռարձակումն է, առավել վտանգավոր, առավել վիճարկելի, առավել խնդրահարույց։ Մի վարկյան, կներեք, դուք ինձ ասցիք, ես ասցի, ես անգիր չգիտեմ շողակաթի լիցենզիան։ Ինչ Հայաստանում շողակաթի լիցենզիան ինչպիսին է, համապետական սփռման է։ Ինչ կան գիտեմ, չէ, համապետական շահագատի մասով ես հիմա անգիր չեմ հիշում, կներեք էլի, պարտավոր չեմ այս անգիր հիշել։ Լավ, հիմա շահագատի գործունեությունը շահագատան առավել խնդրահարույց եւ վիճելի քե օրինակ, եթե չեք թողնում, մի վարկյան, եթե չեք թողնելու ավարտը շատ բարի, միջատ լավ հարց բարձրացրեցիք, բայց ես չի գիտեմ շահագատի լիցենզիան համապետական է թե միայն Երևանյան է, եւ ոնց հասկանում եմ, դուք էլ վստահաբար չեք հիշում։ Երեւ TV5-ը հիշում եմ, չէ, դներեք ասեմ, Երևանյանը շողակատ ամբողջ Հայաստանում սփռվում է, որովհետեւ ես որպես գյումրեցի շատ սովորաբար նայում եմ։ Կա, չէ, կարող է Գյումրիում նայվում է, բայց դա դեռ չի շնորհվում։ Լավ, ասում ասա, որոշակի հստակություն կարծես թե ունեցանք։ TV5-ի մասով ես ասում եմ, TV5-ը չի սփռվում բազմաթիվ մարզերում, եւ TV5-ը անհասկանալի ընդհանրապես ինչի էր Արցախում տրամադրում։ Մենք կփորձենք հասկանալ, պարոն Իոնիսյան, հիմա հարցին գանք շողակաթի գործունեությունը, ուրեմն ես չեմ ասել, որ շողակաթի դասենյակի ներկայությունը Հայաստանում, որի հետ կապված, ես չեմ ասել, դուք իմ շուրթերից նման բան չեք լսել, որ շողակաթի գործունեությունը խնդրահարույց է։ Ես հարց բարձրացրեցի, որպես որ դա Արցախի իշխանությունները ինքնուրույն են որոշում, շողակաթը հեռարձակվի չէ, թե չհեռարձակվի։ Հազար մի պատճառ կարող են ունենալ դրա, ես չգիտեմ որն է պատճառը,
Եվ հաջորդը, ինչ վերաբերվում է Սորոսի կամ նույնիսկ բացասարակության հիմնադրամների գրասենյակին։ Այո, բացասարակության հիմնադրամների գրասենյակի գործունեությունը շատ ցավոտ է, բոլոր այն անձանց ու ուժերի համար, ովքեր որ ժողովրդավարական արժեքներին և կոռուպցիայի դեմ պայքարին դեմ են։ Ինչի՞, որովհետև բացասարակության հիմնադրամները ակտիվ քարոզում են և աշխատում են ժողովրդավարական բարեփոխումների համար, տարբեր երկրներում ժողովրդավարության հաստատման համար։ Եվ այո, բոլոր երկրները, որոնց իշխանությունները ժողովրդավարության հետ լավ չեն, այո, տանել չեն կարողանում բացասարակության հիմնադրամը։ Այս իշխանությունները լավ են ժողովրդավարության հետ, պարոն Իոնիսյան։ Կներեք, եթե ինձ ընդհատելու եք, եկեք ես գնամ, էլի։ Շարունակեք։ Այդ թվում, օրինակ Ռուսաստանի իշխանությունները, այդ թվում Ադրբեջանի իշխանությունները, այդ թվում Հունգարիայի իշխանությունները եւ այլն։ Իրենք այո, շատ վատ հարաբերություններ ունեն Ջորջ Սորոսը Հունգարիայից։ Ջորջ Սորոսը ինքը Հունգարիայից է, բայց Հունգարիայի իշխանությունները իր հետ շատ վատ հարաբերություն ունեն, որտեղ Հունգարիան հայտնի Եվրոմիության ամենաքիչ ժողովրդավար երկիրն է, ընդհանրապես եթե ժողովրդավար բառը այս դեպքում առհասարակ կարելի է կիրառել Հունգարիայի նկատմամբ։ Այո, այդ երկրները չունեն Սորոսի գրասենյակի հետ, որովհետև Սորոսի գրասենյակը առաջ է մղում ժողովրդավարական արժեքներ։ Հիմա եկեք տեսնենք, ով է Հայաստանում պայքարում Սորոսի գրասենյակի դեմ։ Հայաստանում Սորոսի գրասենյակի դեմ պայքարում են այն ուժերը, որոնք հստակ և շատ իրենք էլ չեն թաքցնում, կապեր ունեն կոռումպացված անձանց հետ։ Ինչ է անում Հայաստանում Սորոսի գրասենյակը։ Այս իշխանության ներսում չկան մարդիկ, ովքեր ունեն կապ այդ ձեր նշած կոռումպացված անձանց հետ։ Չէ, քիչ չեն, շատ ազդեցիկ են, պարոն Իոնիսյան։ Մենք ես Իվանյան, ես հազարներ եմ ուզում, պարոն Մարմ, ես սուղակի բացասարակության հիմնադրամներ կապած պատասխանեմ։ Ես շատ եմ սիրում այդ հարցը, որովհետև այդ կոռուպցիոներների հետ կապ ունեն, թե ոչ այսօրվա իշխանականները, խնդրում եմ այդ հարցը։ Այսօրվա իշխանություններում այո, կան մարդիկ, ովքեր որ ինչ որ կապեր ունեն, իսկ ինչու ունեն, եթե մենք դնում ենք ժողովրդավարության ճանապարհով։ Լավ, խնդրեմ, չխանգարեմ ձեր մտքիտելը, չկտրեմ։ Որի ոչ մեկ չի ասել, որ այսօրվա իշխանություններում ամեն ինչ իդեալական է։ Ինչ վերաբերվում է Հայաստանում, Հայաստանում Սորոսի գրասենյակի դեմ պայքարում են անձինք, ովքեր հստակ փոխկապակցված են կոռուպցիոն համակարգի հետ, ովքեր հստակ ներգրավված են եղել մի մասը կոռուպցիայի մեջ, բլոգերներ, որոնք որ ոստիկանությունից հարյուրավոր, հազարավոր լիտրեր բենզին են ստացել ու ուրեմն երբեք ոչ մտեղ չեն գործովել, ովքեր որ սպասարկել են օրինակի համար նախկին իշխանությանով ոստիկանապետին, որը որ հազար մի տարբեր կոռուպցիոն սխեմաներում է մասնակցել, դրանց մի մասը բացահայտված է։ Նարեկ Մանյանի մասին եք խոսում։ Չէ, հարցը մի հոգում։ Բայց ժողովրդավարությունը դրա նախպամանի մեջ տեղավորվել է, պարոն Իոնիսյան։ Մարդիկ, ովքեր տարբեր տեղեր մասնակցել են տարբեր կոռուպցիոն սխեմաների, այժմ ակտիվ թող հիմնավորեն, տանեն պատասխանատվության ենթարկեն, պարոն Իոնիսյան։ Ես ձեզ ընդհատում եմ, ակտիվ պայքարում են մարդիկ, ովքեր կոռուպցիայի մեջ ներգրաված են, ներգրաված են եղել շատ ակտիվ, ընդ որում եղել են այն խմբի մեջ, որը որ ուղղակի զավթել էր քաղաքացիներից իշխանությունը և իշխանությունը սպասարկում էր մի խումբ մարդկանց և ոչ թե ամբողջ Հայաստանի շահերին, այդ զավթմանն են մասնակցել, հիմա իրանք ակտիվ պայքարում են բացահասարակության հիմնադրամների դեմ, ինչու, որտեղ բացահասարակության հիմնադրամները իր գործընկեր կազմակերպությունների հետ միասին հստակ առաջ են տանում հետևյալ օրակարգը։ Օրակարգ որ Ա, որ խորհրդարանը պետք է քաղաքական գնահատական տան նրան, որ Հայաստանը տարիներ, տասնամյակներ շարունակ եղել է մի խումբ անձանց կողմից զավթված։ Երկրորդը, առաջ են մղում հակակոռուպցիոն ռեֆորմների օրակարգը, որի արդյունքում նրանց գողացած փողերը վերադարձվելու են հասարակությանը, երբ որ օրենսդրությունը, երբ որ այդ առաջարկող գողացածը, երբ որ այդ առաջարկվող օրենսդրությունը, երբ որ բացահասարակության հիմնադրամի առաջարկած օրենսդրությունը ընդունվի, շատ արագ։ Պարոն Համբարձ, երբ կգա կհաստի։ Նիվարկյան, էլի ընդհատեցիք ինձ, ախր խնդրում եմ, քեզ ավարտեմ։ Եվ առաջ է մղում ժողովրդավարական լուրջ բարեփոխումների օրակարգ, ինչը կկանխարգելի կոռուպցիոներների կողմից երբևիցե իշխանության հետ գալը։
Հիմա խնդիրը միայն իշխանությունը պահելն է ամեն ինչի գնով, պարոն Իոնիսյան։ Եթե խոսում ենք բարեփոխումներից, մենք այսօր ունենք օրինակ ոստիկանություն, որը բարեփոխված է։ Կներեք, ոստիկանության բարեփոխումները, ոստիկանության բարեփոխումները այժմ ընթանում են։ Նախորդ իշխանությունների օրը քաղաք ցուցարարներին, ովքեր որ ամբողջությամբ օրինական ուրեմն գործունեություն էին անում եւ գործունեություն, որը ժողովրդավարական հասարակության համար շատ կարևոր է։ Ժողովրդավարություն ասվածը շատ լայն հասկացողություն ունի, եւ այն պատկերացումները ժողովրդավարության մասին, որոնք կան Հայաստանի Հանրապետությունում եւ համապատասխան շրջանակների մոտ, դա իրական ժողովրդավարություն չէ։ Գիտեք ինչպես, ես որպես պատմաբան եւ հատկապես Եվրոպայի եւ Ամերիկայի երկրների պատմությունը ուսումնասիրող մարդ, պետք է նշեմ, որ այն ինչ որ պատկերացում է Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարություն, դա նորմալ չէ։ Նույն պարոն Իոնիսյանը շատ լավ գիտի, որ Եվրոպական երկրներում ու Ամերիկայի միացյալ նահանգներում ոչ ոք իրավունք չունի իր ցանկությամբ հելնել դուրս, ցույցեր կազմակերպել, ճանապարհներ փակել։ Ես կարող եմ տասնյակ օրինակներ բերել, թե ինչպես են ասել, թե նույն վերջին օրինակները բերել, որովհետև մեր հասարակությունն շատ լավ ծանոթ լինի։ Ասեք, թե նույն տեղի պաշտոնավորները, հիշում եք այդ շարժումը Ֆրանսիայում, թե քանի հոգի է սպանվել։ Դու գիտեք քանի հոգի է սպանվել։ Ինքանի։ Բավական շատ, դի քանի չէ։ Տասնյակից ավել մարդ է սպանվել, բայց ամեն դեպքում, որևիցե մեկը դա չի մադի փաթաթոս դարձում, ասում մահացել են եւ պետք է Մակրոնը հրաժարական տա։ Ամերիկայի միացյալ նահանգներում ընդամենը մի քանի օր առաջ անկախության տոնն էր, ճիշտ է։ Չիկագոյում միայն մեկ օրվա մեջ 8 տասնյակից ավել մարդ է մահացել եւ սպանվել տեղի ունեցած ուրեմն բախումների արդյունքում։ Ամերիկայի միացյալ նահանգներում նա պետքում է ինչ իրավիճակ է այդ սեղամոլների, չէ, իրոք է, մի քիչ ձեր ասած թվերը չէ, մի քիչ չէ, կա լրատվական հոսք, կարելի է բացել, հենց հիմա էլ ստուգել։ Դե հիմա կներեք, ուզում եք ես ձեզ լրատվամիջոցի հրապարակում ցույց տամ, որտեղ գրվածա, որ միլիոն տեսակի անհետություն։ Լրատվամիջոցի կներեք, էլ լրատվամիջոցի հրապարակում կա, որ ես լրատվամիջոցի մասին եմ ուզում ես ամերիկյան, նույն Fox News-ը։ Հենց Fox News-ը ընդհանրապես չի համարվում օբյեկտիվ լրատվության ակտիվ։ CNN-ը համարվում է օբյեկտիվ։ Ամենաշատ սուտ տարածող CNN-ը համարվում է ըստ ձեզ։ Նու համեմատ Fox News-ից ավելի շատ, բայց ոչ այդքան։ Ոչ տեղեկություններն են հաղորդել։ Նույնը։ Ես հետևել եմ, չէ, գիտեք, ես էլ եմ շատ լավ տարանջատում աղ։ Լավ, հիմա ձեր ասած ի՞նչ է այս ասածը։ Այն է, որ այն ինչ որ մեզ մոտ պատկերացում է որպես ժողովրդավարություն, որ ասենք թե հետևում են եւ այլն, շատ ուրախ են, որ հետևում են, բայց այդ ժողովրդավարության հետևելու այդ պասը շատ միակողմանի է, բազմաթիվ իրադարձություններ են տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում այս 2 տարվա մեջ, որը բացարձակ ժողովրդավարության հետ աղերս չունի։ Երկրորդը, դուք ասում եք, մենք պայքարում ենք կոռուպցիայի դեմ, շատ ուրախ եմ, շատ ողջունում եմ, ես ինքս միշտ պայքարել եմ կոռուպցիայի դեմ, եւ դուք ինքներդ էլ շատ լավ գիտեք, նույն Շիրակի պետհամասարանի հետ կապված, ես ձեզ հետ հանդիպել եմ, նույն կերպ պայքարել եմ, եւ հիմա էլ շատ ողջունեմ, բայց ի՞նչն է տարօրինակ, պարոն Մինիստր, այն բոլոր անձինք, ովքեր ներքաշված են Շիրակի պետհամասարանի բոլոր, ես ավելի լոկալ եմ օրինակը բերում, ես գլոբալ չեմ բերում, ես չեմ ասում նույն կենտրոնական ընդդրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Նուբուչյանը, որին պարոն Փաշինյանը ազգային ժողովի անդոնից ելնում էր եւ բաց այդ մեղադրում էր ընդդրակեր ձարարության մեջ, հիմա այդ պաշտոնին է, նույն Արթուր Դարսյանը, որը պատգամավոր Նիկոլ Փաշինյանի պատգամավորական անձը մտելությունից զրկելու համար կանգնած էր այդտեղ ազգային ժողովի անդունում, հիմա շարունակում է պաշտոնը ստանալ, եւ ավելի նույն Նիկոլ Փաշինյանը ժամանակին նույն Արթուր Դարսյանին մեղադրում էր խայդարակ ուրեմն գործունեության մեջ կապված ինչ որ մեկի սպանության հետ, որի սպանությունը կոչելու համար ինքը դարձավ Շենգավիթի դադախած, այդպիսի բաներ են հիշում, հետո դարձավ գլխավոր դադախած եւ այլն։ Այդ մարտիկ բոլորը, պարոն Իոնիսյան, այսօր այս իշխանության հայատեր են։ Այս իշխանությունը 2 տարուց ավել է իշխում է Հայաստանի Հանրապետությունում։ Դուք ասում եք կներեք, մի րոպե ես համաձայն չեմ։ Մի րոպե ես ավարտեմ այդ որտեղ 2 տարուց ավել է Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ժողովրդին։ Թիմը, որը խայդա բղետ թիմ է, տարբեր փայատերերում իշխանության է։ Եվ հիմա դուք ասում եք
գողացվածը հետ ենք վերելու, շատ լավ, շատ ուրախ կլինեմ։ Ես մի քիչ ծառայեցի։ Պարոն Իոնիսյան, ես ասացի, որ բաց հասարակության հիմնադրամների առաջ մղած օրենսդրական առաջարկները ես ընդառնում եմ, հա, ապա ինչի՞ չէ։ Այո, գողացվածը երկու տարվա մեջ ինչն է խանգարում, պարոն Իոնիսյան, դուք ինքներդ ճիշտ եք։ Տարբեր բաներ, տարբեր բաները, տարբերի շինությունների մեկ հաշ կարող է դա լիրիկա է։ Չէ, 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 բայց դուք չլսեցիք իմ նախադասությունը, լիրիկա որակեցի։ Չէ, այստեղ խնդիրը հետեւյալն է։ Չէ, բայց դուք իմ նախադասությունը չլսեցիք։ Ես կներեք, կներեք, բան համար դուք իմ նախադասությունը միջև վերջ չլսեցիք եւ որակեցիք բան լիրիկա։ Ես ասացի, որ կան տարբեր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ խոչընդոտներ եւ այս իշխանությունը անթերի չէ եւ կան բազմաթիվ բաներ, որ մենք պնդում ենք, որ պետք է ընդունվի, ահա, եւ իշխանությունը չի ընդունում տարբեր լավի վատ պատճառներով, որոնք չէ։ Բայց ասած որ իշխանությունը, կներեք, ես երբեմն ասեմ, որ իշխանությունը այնպես իդեալական լավն է, ամեն ինչը մեջ ասում եք կոռուպցիա եւ այլն եւ այլն պետք է հետ բերել։ Այո, կոռուպցիա դեմ պայքարում են, բայց քիչ են պայքարում։ Շատ վատ են պայքարում։ Ինչո՞ւ, պարոն Իոնիսյան։ Շատ վատ են պայքարում։ Երկու տարվա մեջ ընդամենը հետ են բերել 105 միլիոն դոլար նախկինում գողացվածից։ Այդ ընդհանրում 110 միլիոն դոլար մինչև մայիսի 1-ի դրությամբ պարգևա վճար են տվել։ Հարցը առաջա, մի օպե, մի օպե, մի օպե, կներեք։ Պարգևա վճարների հետ կապված ես պիտի ասեմ, որ պարգևավճար տալիս է նաև նախորդ իշխանությունը, բայց ոչ այս մասշտաբների։ Իհարկե ոչ այս մասշտաբ, շատ ավելի մեծ մասշտաբների։ Բա ուր անել նախորդ իշխանության, ասեմ, ասում եմ, մենք էլ տեսնենք, այնքան իմանանք նախորդ իշխանությունների ինչ են արել։ Ասեմ, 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 նախորդ իշխանությունների օրոք պարգևավճարները հետևյալ կերպ էին, ուրեմն այն պաշտոնյաները, որոնք որ չունեին սեփական բիզնեսը եւ փողի աղբյուրը կամ այլ կոռուպցիոն սխեմաներով փող չեն ստանում, բայց խնդիր կար այդ պաշտոնյաներին որպես պրոֆեսիոնալներ պահել։ Պահել իրենց տալիս էին երկու տեսակի պարգևավճար, հա, մեկը տալիս էին ուղղակի ծրարով, ուղղակի ծրարով կոռուպցիոն ընդհանուր, էլի կոռուպցիոն ընդհանուր եւ երկրորդ եւ երկրորդը եւ երկրորդը, այո, եթե դուք ուշադիր նայեք, գտնեք բազմաթիվ կառավարության որոշումներ, ահա, գովերեմ կայքում հրապարակված, ահա, պարգևավճարներ տալու մասին։ Ծրարների մասով, պարոն, 2017 թվականին 33 միլիոն դրամ պարգևավճար է տրվել ազգային ժողովում։ 2018-19 թվականին, թե 19-ից, չէ, 19-20 թվականներին 580 միլիոն դրամ։ Ահա, ես իմ Իոնիսյան։ Այո, այո, եւ դա նորմալ է, գիտեք ինչի՞։ Գիտեք ինչի՞, որտեղ նախորդ ազգային ժողովը, կներեք, կներեք, չէ, կներեք։ Նախորդ ազգային ժողովում ես համոզում եմ ձեր կարծիքը։ Մի վարքյան, ինչպես չէ։ Նա թիշեք էլի նախորդ ազգային ժողովում ինչ պուբլիկա էր։ Վայ, իսկ ասո՞ւ։ Ես նախորդ իշխանությունների օրո՞։ Ես նախադասություն սավարտեմ։ Նախորդ իշխանության նախորդ ազգային ժողովի պուբլիկան։ Բիզնեսմեններ, ահա, որոնք բարքավիճարի կարիք չունեին փողը։ Ահա։ Մարդիկ, ովքեր պատգամական գործունեությամբ ռեալ չեն զբաղվում։ Այո։ Այդ խորհրդարանում պաստանյակներով ոմանք այդ խորհրդարանում նստած էին աշխատավարձները ստանում էին մի օրենսդրական նախագիծ գրած չկային, մի ելույթ ունեցած չկային, մի արդյունքությամբ հավաձայն են, բայց այս ազգային ժողովի օգտակարգում գործոնը, այս ազգային ժողովը, այս ազգային ժողովը միավոր ժամանակում ուղիղ երկու անգամ ավելի շատ օրենսդրական նախագիծ է պատրաստել հենց ազգային ժողովը, ոչ թե կառավարությունը ցեկածները, եւ ինչ ոչ թե կառավարություն ցեկածները, այլ հենց ազգային ժողովի ընդունված, հենց ազգային ժողովի պատգամավորների կողմից նախաձեռնված, ամեն դեպքում միավոր ժամանակում երկու անգամ ավելի շատ նախագիծ են սարքում, նախագիծ են մշակում, քան նախորդ ազգային ժողովը։ Մեկ, երկրորդը հարցերի քանակը, հարցերի քանակը, ազգային ժողովում քննարկումների քանակը, ազգային ժողովում լսումների քանակը, ազգային ժողովում այդ թվում նաև հանձնաժողովներում եւ լիագումար նիստերի տևողության քանակը, տևողության չափը։ Ազգային ժողովի հարցի պատասխանը, ազգային ժողովի հարցի պատասխանը, որ կանոնակարգ օրենքի տրամբանությամբ դրական 1.5 ժամ, միջև 4-5 ժամ տևում է։ Շատ ուրախ եմ, բայց օգտակար գործում է այս ազգային ժողովի այս պատգամավորների հետ ընդհանուր առմամբ IQ-ն իրենց կամ հայտարարությունը։ Դուք որպես իրավապաշտպան համարվում եք իդեալական չի, բայց նախորդի հետ համեմատած ֆարք է։ Դե ունեցած մի վիճակ, որ տրանսգենդերները հասան խորհրդարան, ձեր կարծիքն է, այստեղ խնդիրը ի՞նչ է, եւ ի՞նչ եղա։ Այսինքն նորմալ է դուք վերաբերում դրան, որ այս իշխանության, այս ազգային ժողովի օրոք կոնկրետ տրանսգենդերը հասա խորհրդարան, դա դուք նորմալ եք դիտարկում։
իսկ ինչ պետք է, այսինքն իսկ դրա ինչն է, մի վերքան, իսկ ինչ է պետք է մարդուն ասեն դու տրանսգենդերես, ուրեմն դու ճունես ABC իրավունքները։ Այսինքն եթե քաղաքացին կար ազգային ժողովի լսումների ժամանակ գրանցվի եւ գնա ազգային ժողովի ամբիոնից ելույթ ունենա։ Ցանկացած քաղաքացի ազգային ժողովի լսումների ժամանակ այդ իրավունքը ունի, ոչ չգիտի ասեմ։ Բայց նաեւ գաղափար է։ Ես նախորդ իշխանության օրոք բազմաթիվ անգամներ ազգային ժողովի ամբիոնից ելույթ եմ ունեցել որպես սովորական քաղաքացի։ Չեմ խոս, չեմ թվարկում այն դեպքերը, երբ որպես հրավիրալ զեկուցող եմ ելույթ ունեցել։ Հիմա եթե սովորական քաղաքացին այդ իրավունքը ունի, կներեք, իսկ որտեղ է գրած, որ տրանսգենդերը չունի։ Նա ինձ ցույց տվեց, թե որտեղ է գրած, որ սովորական քաղաքացին ունի։ Չէ, ինձ ասեք, որտեղ է գրած, կարող գրած է, ես չգիտեմ, որտեղ է գրած։ Մենք գրառական քաղաքացին ունի, դա գաշնիկին կաշառքտալու մշակույթեր ունեն, ես հետո։ Ու մենք ասել, որ այսօր էլ չեն տալիս այդ կաշառքը։ Պետք է ձերբազատվենք, չէ՞, այդ մշակույթը։ Ինչպես եւ ինչ կերպ։ Գներեք, պետք է չէ՞ այդ մշակույթը, մշակույթից պետք է չէ՞ ձերբազատվի։ Բայց չէ՞ որ մենք գաղափար ենք փորձում դրանով տարածել, սերունդ ենք կրթում ենք, պարոն Յովանեսյան, այդ մասին եւս չպետք է մոռանանք։ Ամեն դեպքում այս իշխանության փայատերերը ու իրենց ծրագրերը ունեն, մարդիկ իրենց ծրագրերով եկել են եւ այդ ծրագիրը իրականացնում են։ Այդ նույն տրանսգենդերի հայտնվել ազգային ժողովում, Լազարոտեի ուրեմն կոնվենցիայի։ Գիտեք, Լազարոտի կոնվենցիան ով ա վերացրել։ Այս իշխանությունն է վավերացրել։ Իսկ ով ա ստորագրել։ Ինչ կաբունի ստորագրել։ Ուրեմն բանին ես ես որպես պատմաբան ասեմ, նաեւ քաղաքական վերլուծաբան։ Ուրեմն պահ կա, որ պետք է ստորագրել, ստորագրում են։ Ու այդ փաստաթղթերը տարիներով, տասնյակ տարիներով մնում են այս Եվրոխորհրդի քանի անդամ պետություն կա, որ Լանզարոտի կոնվենցիան չի վավերացրել։ Այդ ինձ բացարձակ չի հետաքրքրում։ Հայաստանի Հանրապետության։ Այդ ինձ բացարձակ չի հետաքրքրում Ստամբուլյան կոնվենցիան։ Լանզարոտի կոնվենցիան, Լանզարոտի կոնվենցիան հաջող ներողություն, չէ, Լանզարոտի կոնվենցիան, շատ լավ թեմա եք բացում։ Դա կոնվենցիա է, որով երեխաներին պաշտպանում են շահական, ուրեմն կատնելես է պաշտպանում են սեռական շահագործումից։ Չէ, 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 կներեք, պարոն, չէ, սա պիտի ասեմ, սա շատ կարևոր հարց է։ Ձեզ համար է կարևոր, ես այդ ոլորտի մասնակից չեմ, երբ որ դուք նստեք։ Կներեք, բոլորի համար է կարևոր երեխաներին սեռական շահագործումից մտահոգությունները փորձագետ։ Միվարքյան, եւ ինձ համար շատ կարևոր է որպես Հայաստանի քաղաքացի, որ Հայաստանում երեխաները բոլոր հնարավոր ձևերով պաշտպանված լինեն սեռական շահագործումից։ Իմ կարծիքով Հայաստանում բոլորը պաշտպանված են, բարոյ։ Ոչ, Հայաստանում եղել են պեդոֆիլիայի բազմաթիվ դեպքեր։ Ինչպես կան մարդիկ այն բոլոր երկրներում, որտեղ Լանզարոտեի ուրեմն միդարկեն միջև է ստորագրվել եւ այդ երկրներում է տարբեր։ Չէ, սպասեք, միվարքեն։ Բազմաթիվ ուրեմն երեխաներ Հայաստանում ենթարկվել են պեդոֆիլիայի եւ դրա մի մասը բացահայտվել եւ մարդիկ դատվել են։ Մի մասը չի բացվել, ասած այդպես չգիտեմ, մի քանի քեզ գիտեմ։ Հա, մարդու վարչապետի Գրան Սարգսյանի խորհրդականի պատմությունը։ Ես հենց դա։ Որ վարչապետի խորհրդականը ես հենց դա։ Առանց Լազարոտի բացիվը պատժվել է, հիշում եք Լազարոտեի։ Իսկ հիշում եք որ այն մարդկանց, ովքեր որ դրա մասին բացահայտում էին, ովքեր դրա մասին սկզբնական շրջանում խոսում էին, օրինակ Մարիամ Սոխուձյան, այդ մարդկանց էին քրեական հետապնդման ենթարկում։ Ամեն դեպքում նախորդ իշխանության օրոք մարդը, ով բարձրաձայնում էր ասում էր Մարիամ Սուխուձյան, բարձրաձայնում էր ասում էր վարչապետի խորհրդականը, երեխաների սեռական շահագործման է ենթարկում, թե վարչապետի խորհրդականի հետևից գնային իրավապահները, Սուխուձյան Մարիամի հետևից էին ընդդեմ, Սուխուձյան Մարիամի վրա գործ էին արել։ Սուխուձյան Մարիամի վրա գործ էին հարուցել։ Ամեն դեպքում Ամերիկայի դեսպանը խառնվեց։ Ամերիկայի դեսպանի խառնվելուց հետո նոր Մարիամ Սուխուձյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցրեցին եւ վարչապետի խորհրդականին վերջապես դատեցին։ Ամերիկայի դեսպանը, կներեք, դա է նախորդ իշխանությունների վերաբերմունքը երեխաներին սեռական շահագործման ենթարկողների նկատմամբ։ Եվ հիմա այդ նախորդ իշխանությունների ներկայացուցիչները, կներեք, եւ հիմա վարչապետի խորհրդականի մասին ենք ասում,
Եվ հիմա այդ իշխանությունների ներկայացիչները, որ պեդոֆիլին չէին դատում, պեդոֆիլիայի մասին բարձրաձայնողին էին դատում, այդ իշխանությունների ներկայացիչները հիմա խոսում են, որ այդ իշխանությունները անբարոյական են. Տնօրեն այս իշխանությունները կոնվենցիան վավերացնում, որով կնվազի նման դեպքերի հավանականությունը։ Ինչու՞ չդրվեց կոնվենցիան միջոցով, ինչու՞ չդրվեց հանրային քննարկման դրվելը։ Ոչ հանրային լսումներ, հանրության կարծիքը, տեսակետը ոչ դա։ Ամեն դեպքում, պարոն Իոնիսյան, ես գտնում եմ, որ առանց այդ կոնվենցիայի վավերացման էլ ինչ որ մեր օրենքներով կարելի էր այդ ամեն ինչը բանանել։ Ինձ համար ընդամենը անընդունելի է, ես շատ ուրախ եմ, որ պեդոֆիլիայից պաշտպանում եմ, բայց մեզ մոտ այդ կարգը, ինչ որ կա եվրոպական երկրներում, ես բազմաթիվ ընկերներ ունեմ, ովքեր ապրում են Եվրոպայում և իրենց հետ եմ խոսել, իրենց երեխաները դպրոցում անցնում են այդ առարկան, այո, ես ինքս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի դեմ եմ, թե չէ այն, որ պեդոֆիլիայից պետք է պաշտպանվի երեխան, նրա իրավունքները պետք է պաշտպանվեն, դա փաստ է։ Կներեք, պեդոֆիլը պեդոֆիլա, երեխան երեխայա, անկախ նրանից, Հայաստանում է, Եվրոպայում է, Աֆրիկայում է, թե Ավստրալիայում է։ Նայեք, ուրեմն ես դասեմ։ Բայց պեդոֆիլի համար այս իշխանության ուղու կարծեմ ստորագրություններ, չէ՞, 4-5 ստորագրության մասին է խոսվում, որ այո, այն ամերիկյան ռեժիսորը, այո, ազգային ժողովի հայրապետության երկուհարկանի դարձավ, որ մի քանի պարտականները ստորագրել էին նրա համար։ Ես այդ տեղի որներ կան այս իշխանությունում էլ խնդիր չի, այսինքն խնդիր չի, որ նա խնդիրա, բայց այդ դեպքի մանրամասներին տեղակ չլինելով, ձեզ հավատալով ասում եմ, որ դա հաստատ է, հաստատ է, հիմա, բայց ես նորից եմ ասում, էլի, նույն Լանզարոտեի կոնվենցիայով, Լանզարոտեի կոնվենցիայի դեմ պայքարում էին նախորդ իշխանությունները, ոնք որ, նորից եմ ասում, էլի, ես շատ կարևոր բան է, պեդոֆիլին պաշտպանում էին և պեդոֆիլիայի մասին բարձրաձայնողին էին դատում։ Ես ստացվում եմ, որ այդ ստորագրություններով էլ այս իշխանության օրոք էլի նույն պեդոֆիլին պաշտպանում չէ, կներեք, այս իշխանությունը բավարացրած են կոնվենցիան, որը որ պաշտպանում է երեխաներին պեդոֆիլներից, կոնվենցիա պաշտպանում է երեխաներին պեդոֆիլներից և պեդոֆիլիայից։ Ես շատ ուրախ կլինեմ, որ լիներ միայն պաշտպանելը պեդոֆիլներից և պեդոֆիլիայից, այլ ոչ թե ասենք, թե առաջին տասարանից սեռական դաստիարակություն ասենք։ Նման բան չկա։ Ես հուսով եմ, որ չի լինի։ Նման բան այդ կոնվենցիայում չկա, կներեք, այդ կոնվենցիայի տեքստում նման բան չի պատկերացնում։ Որ այդ դասընթացները պետք է դրոֆերում ասեն։ Ձեր ասացի, չգիտեմ, առաջի դասարանից, ձեզ ինչ-որ կոնվենցիայից, կոնվենցիայի ընդհանուր տրամաբանությունից կտրված բաներ են։ Դուք հիմնավոր եք մեր մտահոգությունները, պարոն Իոնիսյան։ Կոնկրետ ասեք, թե դասընթացի վերաբերյալ մտահոգությունները մտահոգությունները։ Ձեր մտահոգությունը դուք մի հիմնավոր եք։ Չէ, մենք ունենք մտահոգություն, դուք ասում եք, որ չպետք է մտահոգվել, որ չպետք է վախենալ, չպետք է։ Չէ, որովհետև ի՞նչ եք ասում, ասում եք առաջին դասարանից, առաջին դասարանից սեռական դաստիարակում են սովորացել, չկա դա զման կոնվենցիան գրած, ես ի՞նչ չփարատեմ, կոնվենցիայի տեքստը հրապարակված, ես դա ի՞նչ չփարատեմ, տեքստը կա, ով որ կասկածում է, թող գրա տեքստը, բացեք արդյոք է տեքստում ի՞նչ է գրած, պետք չէ ոչ մեկ հետ խոսալ այդ տեքստը հայերեն լեզվով, սև տարերով, սպիտակ թղթի վրա, գրված է, հրապարակված է, պետք է մտնել ու կարդալ, թե այդ ի՞նչ է գրած, այ քեզ բան, դու ասում ես փարատեք, բայց դու ասում ես, ասում եմ հանրության մտահոգությունները եւ փոխանցում եմ ձեզ հանրության մտահոգությունները, որ այո, եղել են դիտարկումներ, որ հանրային քննարկման պատասխանը, ուրեմն իմ պատասխանը, իմ պատասխանը վերաբերում է բոլոր նրանց, ովքեր ունի մտահոգություններ այդ կոնվենցիայի տեքստի հետ կապված։ Դե հենց դա եմ ասում, խնդրել եմ կարդան կոնվենցիան, ոչ ինձ հավատան։ Իսկ եթե քաղաքացի իրավագիտական որոշակի պակաս ունի, այն ոչ թե իրավագիտական, այլ բնարանի
կարդալու համար Այբենարան իմանալը հերիք է։ Կներեք, եթե քաղաքացին նայերին տարերին չի տիրապետում, Այբենարան չգիտի, ուրեմն ինչի շուրջ է հրամտահոգությունը։ Թող գնանք Այբենարանը կարդալ, հետո նոր Լանզարոտի կողմից գոնե դարումով մեզ հասարակությունը գոնե Այբենարանը կարդալ չգիտեն։ Լավ, պարոն, կարդալ, դուք կարդալ, դուք խոսեցիք նաև կոռուպցիան ջախջախելու արմատախիլանելու մասին, անողոք պայքարի, պարոն Իոնիսյան, խնդրում եմ առավել փաստարկված կարող եք այսպես մեջ բերել, հա, կոնկրետպես ենք պայքարել կոռուպցիոներների դեմ, այսօր որտեղ են այն կոռուպցիոներները, որոնց մասին ազգային ժողովի ամբիոնից հայտարարում էր մկներ, ձկներ, խոշոր այսպես կարկառուն ներկայացիչների մասին էր խոսում Նիկոլ Փաշինյանը, բայց այսօր կարծես ոչ մկները կան, ոչ այդ ձկները կան, որևէ մեկը այսօր փաստորեն որևէ պատասխանատվություն չի կրել եւ այդ հայտարարությունները ոչ մեկը պատասխանատվության չի կանչվել, ես ասում եմ այդպես չի։ Կանչվել ինչ է, կանչվելուց հետո ինչ է եղել հաջորդ գործընթացը։ Ուրեմն Գագիկ Խաչատրյանը, Գագիկ Խաչատրյանը որտեղ է քրեակատարողական։ Իսկ իր տղան Գագիկ Խաչատրյանը, Խաչատրյանի որդին, որտեղ է փախստի մեջ։ Ինչպես է ստացվում, որ բոլորը փախնում են։ Միքայել Մինասյանը, Միքայել Մինասյանը որտեղ է փախստի մեջ։ Մի վարկեն, ես կպատասխանեմ այդ հարցին։ Ո՞ր մեկին ասեմ։ Գեներալ Մանվելը, շատերը, Ովիկ Աբրամյանը, Գագիկ Մեգլարյանը, Գագիկ Ծառուկյանը, բոլորի նկատմամբ քրեական, բոլորի նկատմամբ որտեղ են հիմա, պարոն Իոնիսյան, բոլորի նկատմամբ քրեական հետապնդում է իրականացվում։ Եվ վերջ, Հայաստան Հանրապետության քրեական դատավարության հետ օրենսգրքով քրեական հետապնդման հիմնական փուլերն են նախաքննությունը, այո, դատաքննությունը։ Դատաքննության ավարտը որ լինում այդ ժամանակ ասում ենք եւ վերջ, եւ մտնում ավ վճիռում ժմիջ, այդ ժամանակ ասում ենք եւ վերջ։ Դերևս շատ քչերին է դատաքննություն, նախաքննությունը դատաքննությունը գումարային տվում է մի քանի տարի, դա նորմալ ժամկետ է։ Բայց միշտ դատաքննությունը բոլորը բարեհաջող, բոլորը կարողանում են փախնել եւ որտեղ է մեր զույգ աչքով աշխատող ոստիկանությունը, երբ որ կարողանում են բարեհաջողտեղ հասնել եւ փախչել։ Այո, շատերը հասնում են փախչել, շատերը չեն փախչում, բայց չեն էլ կալանավորվում երկու պատճառով։ Պատճառ 1. այո, իր ապահները անթերի չեն, եւ իր ապահներում դեռևս կան մարդիկ, ովքեր նախորդ կոռուպցիոն ռեժիմի հետ համագործակցում են եւ ինֆորմացիա են տալ, եւ երբ որ պետք է մարդկանց զանգում ասում են, գիտես, քեզ երկու օրից գալու են քո հետևից թռի։ Ո՞վ է դրա մեղավորը, պարոն Իոնիսյան։ Մեղավոր, ես ասում, չէ, մեղավորը ներկայիս իշխանությունն է, հարց չկա։ Դա եմ ասում։ Չէ, հարց չկա, բա ես ժորտ նորից էլ ես չեմ ասում, ես ներկայիս իշխանությունը անթերի է։ Իհարկե անթերի չի։ Մեղավորը նաև դատարանները, որոնք որ կոռուպցիոներներին ուրեմն նույնիսկ այն դեպքերում, երբ որ ակնհայտորեն պետք է կալանք տալ, կալանք չեն տալիս։ Այո, մարդիկ գողատնալուց էլ, գիտեք, հելոք են գողանում։ Մարդկանց շատ, մարդկանցից շատերը գեներալ Մանվելի նման ապաշկերա չեն գողանում։ Մարդկա ապաշկերա բանակի շտապոկցիան մեքենա գողանում բերում կանգնացնում իր գարաժում, իսկ մարդը շատ խելոք է անում, շատ դժվար է բացահայտելը։ Ռոբերտ Քոչարյանի, Ռոբերտ Քոչարյանի մասով սահմանադրական կարգի տապալումը բացահայտվել է իվիչ քաղաքական շահերի համար բանակի օգտագործումը ընդնանում է դատական կորդինտացիա նույնը բոլորի բան։ Ես կարող եմ իմ ախոսքը, ես ասում եմ բացահայտվել է, ոչ թե ապացուցվել է։ Ես հիմա, ահա, ինչ վերաբերում է ընդհանրապես կոռուպցիայի մասին, ապա ելի եմ կրկնում գործող իշխանությունների մոտ այդ ամեն ինչը ընդրողաբար է։ Օրինակ տեսեք, պարզվում է, պարզվում է, մենք նոր ենք իմանում, որ 2017 թվականին ընդհանրապես ընտրություններին ընդրակաշարք եղել։ Ամենացիծաղելին գիտեք որն է, եւ որ փորձում են այնպես ներգրավել, որ միայն էդնի քաղաքական ուժը ՀԿ-ի կառավարման տարիներին ընդրակաշարք է բաժանել։ Իսկ մյուսները, ես վերջացնեմ, հա, սա մեկ, երկրորդը մյուս ուրեմն կոռուպցիայի փաստերը, ուրեմն ընդհանրապես Վրաստանում, երբ որ 2003 թվականին տեղի ունեցավ Վարդերի հայտի հեղափոխությունը, Միխայել Սակաշվիլին շատ հետաքրքիր մոդել մշակեց այդ կոռուպցիոն սխեմաներով պետությունից տարված կամ պետության կողմից հովանավորված բիզնեսմենների գումարները հետ վերել։ Դա ծենծմվեց, ինչպես Հայաստանի Հանրապետությունում արվեց, որը իհարկե պոտենցիալ ներդրողներին վախեցնում է։ Ամեն դեպքում ներդրողը
մեծ ուրախությամբ կբերին այդ դրունկանի այն երկրում, որտեղ հանգիստ է, բիզնեսը հանգիստ է սիրում։ Այդ պատերին ծեպել, ասֆալտին փռել եւ այլն, եւ այլն, դա պոտենցիալ ներդրողներին վախեցնում է ամեն դեպքում, որտեղ իրենք տեսնում են, որտեղ է ունենում ունեցվածքի վերաբաժանում։ Սա այո, Վրաստանում լրիվ ուրիշ ուղի գնաց։ Միխայել Սարկաշվիլին բոլոր հայտնի բիզնեսմեներին, ովքեր Շավարնաձեի օրոք վայելում էին նրա հովանավորչությունը, պայման դրեց։ Կամ բերում եք, ինչ որ չափ մուծվում է պետական բյուջե, մյուսներ ներդրում եք և շարունակում եք ձեր հանգիստ գործունեությունը։ Առաջին մարդը, ով չհամաձայնվեց, դա Էդուարդ Շավարնաձեի փեսան էր, հայտնի մաքսիկոմ ընկերության տնօրենը։ Երկու ամսով ձերբակալեցին նրան, ինքը հետագայում շատ հանգիստ, առանց վայրի վերումների, առանց բղավոցի, առանց շոուների, առանց պարկեցնելու, ասֆալտին պատերին ծեպելու հետ բերեց, և Վրաստանը նաև շատ մեծ գումարներ ստացավ այդ միջոցով։ Այս համակարգը, որը հիմա կա, որ հիմա ձերբակալում են, քրեական գործեր տևելու է տարիներ, հասկանում եք, այս է խնդիրը, որ այդ տարիներ որ տևում է, դա եւ բումերանգի պես հարվածում է ներդրողին, որ պոտենցիալ ներդրող ասում է, այս ինչ բան է, ամեն դեպքում։ Եվ միևնույն ժամանակ պետական բյուջեն չի լցվում։ Եվ այստեղ նաև խնդիրը հետևյալն է, մեկ կոռուպցիայի դեմ պայքար, որպես այդպիսին, թե գլոբալ, թե լոկալ առումով շատ քիչ ենք տեսնում։ Շատ շատ քիչ։ Մենք Շիրակի պետական համալսարանի դեպքում էր այդքան բարակայում։ Տեսեք, եթե թույլ կտաք, եթե ընտրակաշարքի մասով ասեմ, հետո ընտրակաշարքի մասով։ Ուրեմն շատ թեմայից բան չանենք, էլ չհեռանանք։ Չենք հեռանա, ես ավարտեմ։ Նույն Շիրակի պետհամալսարանի պահով ի՞նչ ենք մենք տեսնում։ Անձը ուղղակիորեն սնգացրեց Շիրակի պետհամալսարանը, այդ բյուջեի գումարները չգիտեմ, այո, այո, ՀՀԿ մարզային կառույցի ղեկավարը, որը ԱՅՈ-ի շտաբն էր մտնում, հելնում այս հանրաքվեի պահով, ԱՅՈ-ի շտաբ, այո, ես եմ տեսել, այո, շատ մեծ ուրախությամբ համագործակցում եմ, հասկանում եք, այդ անձի նկատմամբ մինչև հիմա չկա հարուցված կոնկրետ քրեական գործիքը, բայց մեղադրանք չկա, պատկերացնում եք, չէ, ասենք, երեք տարի իրենք փորձում են ճշտել գրադարանի 15 տոննա գրքերը ինչպես են օդարվել, 3 տարի փորձում են ճշտել X ուրեմն արդադրության դիզելային գեներատորը, որը ինքը գնել է 14 միլիոն դրամով բույի համար, եւ դա ամպիդան ուրեմն գնում է, ես իդեպ դա ցեզ ասել եմ, պարոն Իոնիսյան, մենք այո, մինչև հիմա չեն կարող պարզել, ասենք, թե X հիմնադրամին 1.5 միլիոն դրամի փոխարեն ինչու է փոխանցվել 6 միլիոն դրամ։ Չեն կարող պարզել բազմաթիվ այլ հանցագործություններ, սկսած նույն աուդիտների ուշ անցկացումները, չեն կարող պարզել, ասենք, թե շատ հիմնավորված ներկայացրել է, բազմաթիվ, նման տխուր պատկեր ունենք։ Ուրեմն 2 տարի գործը Շիրակի դատախազությունում դեգերելուց հետո հիմա հայտնվել է ՀԿՑ-ում։ ՀԿՑ-ից որևիցե մի արդական չկա։ Ուրեմն անձը Ամերիկայի Միացյալ Նահանգներում է գտնվում, բայց պարզվում է ինքը մասնակցել է մրցույթի, Ուրեմն ինձ մի օր չեն կանչել ՀԿՑ-ը, բազմաթիվ անգամ նշել եմ Նորքենտ ծրագրով համաշխարհային բանկի տրված գումարները Շիրակի պետհամասարին, բաց այդ գրբանվել են։ Գրբանվել է Շիրակի պետհամասարին նախկին ռեկտոր Սահակ Մինասյանի ամենամտերիմ շրջապատի կողմից։ Արդյոք անգործություն չեն ցուցաբերել բանկարկառույցները եւ ինչու են նման կրավորական կեցված դրսեւորում ցեղության իշխանությունը, պարոն Իոնիսյան։ Ես սկզբից երևի, հա։ Ընտրակաշարքից։ Հա։ Ես ասում եմ, որ ուղղակի հիշացնեմ, որ Զմիլիքսի գործով էլ հանրապետական կուսակցության մասով մի բան բացահայտվեց եւ մարդիկ դա տապակտեցին։ Հանրապետական կուսակցության կոմից ընտրակաշարքի բացահայտման, ընտրակաշարքի բաժանման դեպք բացահայտվել է, մարդիկ դատվել են։ Հեղափոխությունս է, հեղափոխությունս է, հա, ուրեմն, ինչ վերաբերվում է բարգավաճի մասով, պատմությունը ախր հայտնի է, իրենք մտել են Վերմիշանի գործով, Վերմիշանի կաշարք վերցնելու գործով, մտել են տնտեսարողների մեկից մոտից հուզարկություն անելու ժամանակ, փետրվար ամսին, գտել են ինչ-որ մի թուղթ, սկսել են թղթի հետքերով գնալ, մտել են տարբեր տեղեր խուզարկություններ են արել, մտել են տարբեր տեղեր օպերատիվ հետախուզական գործառույթներ են արել, այդ ամեն ինչ մի օրում չի տեղում, որտեղ գնում ես, դատարանի սանկցիա ես ստանում, դատարանի սանկցիայով գնում ես,
գործողությունը կատարում ես, այդ գործողության կատարման ընթացքում հավաքված ինֆորմացիան մշակում ես եւ այլն։ Այդ ծախտել է մի քանի ամիս։ Եկել է հասել է հունիս, հունիսին արդեն ունեցել են ամբողջական փաթեթը բավարար արդեն հիմքերով, որ գնան դատարան, դատարանն ասել որ արդեն ուզում են Ծառուկյանի տունը խուզարկել, գնացել են Ծառուկյանի տունը խուզարկել, որտեղ արդեն ինչ որ գտել են, դրա հիմքով եկել են ազգային ժողով, ազգային ժողովից քննել։ Բայց ի՞նչ էին գտել Ծառուկյանի տանը իդե պարոն Իոնիսյան։ Այդ թվում ԱԱՀ-ի հրապարակման մեջ գրված է ինչ։ Ինչ էին գտել կոնկրետ։ Գտել են այդ թվում նաև նյութեր կապված ընտրակաշարքի բաժանման ցուցակների բաները։ Հիմա ես այդպեսի բան չեմ տեսել, այնտեղ այդ հայտնի ուրեմն падգամավորների կողմից։ Չէ, այդ падգամավորների երթումները այդքան էլ այդ գործի հետ կապ չունեն։ Բայց իսկ ինչու հնարավորացին, եթե այդքան այդ հարցածին, այդ հարցածին։ Ուրեմն բայց այս մասով, այսինքն սենց հայերեն Ինչ արեց Գագիկ Ծառուկյանը ենթադրաբար, այստեղ ես ազգությամբ ասեմ ապացույց չունեմ, բայց սա այս վերջին շրջանում Հայաստանում այնքան տարածված երևույթ է, իմանալով որ հեսա իր հետևից գալու են իր ապահները, շատ մարդկանց մասով դա եղել է, էլի, ու նույնիսկ շատերի մասով գիտենք թե ոնց են իմացել, որ իր ապահները դրանց հետևից գալիս են, ինչքան էլ իր ապահները չփորձեն նախնական փուլում գաղտնի գործել, միևնույն է ինֆորմացիան հասնում է այնել Ծառուկյանի նման կադրերին։ Ուրեմն որ ապաներ հեսա գան իրենց հետևից, ակտիվ սկսում են դիմադիր գործիքեցված ցուցաբերել։ Իր ապաների գործողությունները քաղաքական հետապնդման տպավորություն ստեղծեն։ Եվ վերջինը ձեր ասացի տեսեք Շիրակի պետհամասարանի գործով, ճիշտ ասած ես շատ մանրամասներին չեմ տիրապետում։ Ես ժամանակից ես այդ հանդիպեցի, այնքանով ինչքանով դուք ինձ պատմել եք, ես հիշում եմ, բայց ավելի մանրամասներ չգիտեմ։ Եթե դուք հիմա շատ մեղադրանքներ եք նայել իր ապահների հասցեին ինչ ես, բայց ես մի բան ասեմ։ Իհարկե։ Եթե իր ապահները կարողանային նորմալ կոռուպցիոն գործերը քննեին, հակակոռուպցիոն ռեֆորմի կարիք չէր լինի։ Կարիք չէր լինի ստեղծելու հակակոռուպցիոն կոմիտե, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, հակակոռուպցիոն դատախազություն, հակակոռուպցիոն դատարան եւ այլն։ Այդ ամեն ինչը հենց նրա համար է ստեղծվում, որ իր ապահները այժմ, այդ թվում նաև արդարադատություն ապահովողները, այդ թվում դատախազությունը, այդ թվում դատարանները, քննիչները, օպերները չեն կարողանում իրենց գործը անել տարբեր օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով։ Կոռուպցիա դեմ պայքարի մասով չեն կարողանում էֆեկտիվ աշխատել, և դրա համար ինչ ենք անում, դրա համար անում ենք հակակոռուպցիոն ռեֆորմ։ Ստեղծում ենք հակակոռուպցիոն կոմիտե, որտեղ կնա հակակոռուպցիոն օպերներ և քննիչներ, ստեղծում ենք հակակոռուպցիոն դատախազություն, ստեղծում ենք հակակոռուպցիոն դատարաններ։ Ընդամենը մի արձագանք, պարոն Իոնիսյանի, նկատի ունեմ, այս ռեֆորմը իմաստ չեն լինի, եթե իր ապահները հիմա անթերի լինեին։ Այո, համաձայն եմ ձեզ հետ, այս առումով համաձայն եմ։ Ինչ վերաբերում է ընդհանրապես նրա կաշակ բաժանելուն, այստեղ խնդիր է դրան, որ նույն Նիկոլ Փաշինյանը եւ իրեն պատկանող լրատվամիջոցները բազում տարիներ մանրամասն անդրադարձել են դրակաշատ բաժանելու խնդրին Հայաստանի Հանրապետությունների ժամանակ։ Եւ երբ որ ամիսներ շարունակ գրել ուրիշ բան ապացուցել, ապացույցները հետեւյալն են, ապացույցներն էլ են իրենց ձեռքում, արդեն կա արդեն շատ լավ այդ ամենի չգիտի։ Ուրեմն այստեղ խնդիրը հետեւյալն է, երբ որ ընդամենը այս 4 ֆորմատ թղթի վրա գրված ինչ-որ ինֆորմացիայի հիման վրա գնում է հետաքննություն, դա իր մեջ նաև մեծ վտանգներ է պարունակում։ Ինչու՞։ Վաղը մյուսօր ինչ որ մեկը A4 ֆորմատ թղթի վրա գրի, որ Համբարյան Գագիկը ի՞նչ թվականին մարտես բան է, չէ։ Այստեղ խնդիրը հետեգալն է, ես ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Այդ թղթից սկսել են քուրել, սկսել են թուղթը ստուգել։ Հասկանում եմ։ Գնացել, հազարը մի մարդ են հարցաքննել, լիքը բան են արել։ Ինչ չի որ այդ թղթի հիման վրա եկել են ազգային ժողով, ասել են Ծառուկյանին կալանավորել։ Ընտրությունների ժամանակ նույն 2017 թվականին ակտիվորեն դրակաշարք են բաժանել մի քանի մարդիկ իրենց հարցազրույցներում, այդ մարդու անունը տվել են, քանի որ ինքը ՀԿ-ից է, բայց շատ մոտ է Նիկոլ Փաշինյանի ընտանիքի հետ, հիմա այդ անձը ոնց որ չեն լսում։ Հասկանում եք, խնդիրը չի ձեզ։ Ուղարկեք ինձ այդ, ուղարկեք ինձ այդ, ուղարկեք ինձ այդ լինքերը, ես կուղարկեմ։ Եվ ես կներկայացնեմ հասարակության մասին հարցը։ Սիրելիներս, ուզում եմ հիշեցնել, Ազատ խոսքի տաղավարում իրավապաշտպան Դանիել Իոնիսյանն էր եւ Շիրակի պետական համալսարանի դասախոս վերլուծաբան Գագիկ Համբարյանը։ Շնորհակալ եմ ձեզանից հրավեր քննելու համար։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։